Աբինյանց 2 Drop 10 հասցեում այսուհետ գործում է Midea համաշխարհային բրենդի ցուցասրահը, որտեղ կարելի է ծանոթանալ ապրանքանիշի լայն տեսականուն ու կատարել համապատասխան ընտրություն։ Հայաստանում չինական բրենդի պաշտոնական ներկայացուցիչն է Celsius ընկերությունը, որը հայկական շուկա է ներմուծում Midea ապրանքանիշի օդափոխության, օթորակման և ջերուցման համակարգեր։ Ցուցասրահում ներկայացված է լինելու Midea ապրանքանիշները իր ապրանքներով, տեսականինով, նորություններով, ամեն ինչով։ Որակապես շատ ամերիկյան և եվրոպական սարքավորումներին չի զիջում, նույնիսկ շատ առումներով արդեն ավելի լավ է որակը, և գնով կարելի ասել նույնիսկ կրկնակի ավելի մաչելի է, քան ասենք եվրոպական կամ ինչ-որ ճապոնական բրենդերը։ Մենք 3 սրահ ունենք, բոլոր տեղերից կարող են ձեռք բերել, ուղղակի սա ավելի շատ ցուցասրահ է, շոուրում է, պատվիրատուն կամ ով հետաքրքրվում այդ համակարգերով գա տեսնի, հասկանա ինչի մասին է խոսքը, ինչ արդյունք է ստանալու, դրա համար ասես շոուրումի ստեղծելու իմաստը։ Բրենդի ներկայացուցիչները վստահեցնում են, Midea-ն հայ սպառողին կծառայի ամենաբարձր մակարդակով, իսկ ապրանքանիշի հանդեպ օրեցօր աճող պահանջարկն ու հետաքրքրությունը լուրջ հիմքեր ունեն։ У нас очень хорошие продажи в Армении. Думаем, что с нового года у вас будет большой рост, потому что Армения сейчас начинает новый этап строительства. Здесь очень много новостроек, которые, так сказать, прямые наши клиенты. Исходя из этого, мы заранее сделали свой офис, чтобы были представлены, чтобы были готовы, чтобы создать максимальный комфорт нашим друзьям в Армении, чтобы они почувствовали, что такое качество, что такое доверие, что такое дружба, и мы максимально постараемся поддержать наш бренд в этом регионе. Celsius ընկերությունը մեր միության անդամ կազմակերպությունն է, և Celsius ընկերությունը շատ կարճ ժամանակում աչքի ընկավ իր ուժեղ մարքեթինգային ռազմավարությունով, տիրապետելու և գտնելու այնպիսի կապեր, որոնք թույլ են տալիս այս ոլորտում ներկայացնել աշխարհի լավագույն արտադրանքները։ Եվ այնպես ստացվեց, որ Midea ընկերության հետ այս համագործակցությունը խորանալով դարձավ և որակի որպես չափանիշային ներկայացնող կազմակերպություն, և նաև որակական խնդրին զուգահեռ նաև ավելի մատչելի հարմար գնել աշխարհում։ Սակամների մեծ մասը նախատեսված են արդյունաբերական նշանակության ընկերությունների համար, հյուրանոցների, ռեստորանների, ուրեմն այդ տեսանկյունից շատ կարևոր է, որ գնորդը, դա լինի իրավաբանական անձ, հատկապես կամ թեկոս ֆիզիկական անձ, տեսնում է մեծ տեսականի, լայն տեսականի, որ այդ ոլորտում բավականին լավ ներկայացնում է տարբեր ուրեմն տիպի լուծումներ։ Ես որը շնորհավորում եմ և ողջունում եմ այս բրենդի մուտքը դեպի Հայաստան։ Midea չինական բրենդն ունի 53 տարվա պատմություն, այն կենցաղային տեխնիկայի, ինչպես նաև օդափոխության համակարգերի արտադրության համաշխարհային առաջատարներից է։ Բրենդի ապրանքների լայն տեսականին արդեն 5 տարի է, ինչ հասանելի է նաև հայ սպառողների համար։